Երկրից իվ մեկ թոքշովույի ժամը եկել է, սա կիսաբաց լուսամութներն է, բարի երեկոց, անոթացեք այսօր վարդեմային։ Մի քանի վարկյանից կսկսվի մեր նոր թողարկումը, բայց մինչ այդ հիշեցնում եմ, որ դուք էլ կարող եք դառնալ ալիքի բարեկամը, եթե ապրում եք արտերկրում։ Սեղմեք Join կոճակը ցանոթանալու համար մեր առաջարկած 4 փաթեթներին, կամ ալիքին շնորհակալություն հայտնելու համար կարող եք սեղմել Thanks կոճակը։ Իսկ հիմա բարի դիտում, սկսեցինք։ Elevated Living Realty անշարժ գույք գնել է, այսուհետ հնարավոր է դարձնել հաճելի, թակելով ընդամենը 1 դուր։ 15 տարվա աշխատանքային փորձ ունեցող մասնագետները կօգնեն գտնելու անշարժ գույքն ու ձևակերպելու վարկը։ Ի դեպ, նոտարական ծառայությունները եւս կատարվում են տեղում։ Թակելով մեր դուրը, դուք կբացեք երազանքի ձեր տան դուրը Elevated Living Realty։ Գեղեցկությունը պետք է շեշտել մեյքափի լավագույն մասնագետների օգնությամբ։ Beauty Fabric-ի բարձրակարգ մասնագետները թե Լոս Անջելեսում եւ թե Երևանում գիտեն ինչպես գեղեցկությունը վերածել արվեստի։ Իմ խոսքի այս հատվածում ես կարող եի թվարկել Beauty Fabric-ի բոլոր առավելությունները, բայց ես դա չեմ անի։ Այցելեք ու ինքներդ համոզվեք։ Իդեպ Beauty Fabric-ում անցնակացվում նաեւ մեյքափի դասընթացներ։ Beauty Fabric գեղեցկությունը սահմաններ ունի եւ այդ սահմաններ գծողը դու ես։ 33 տարեկան Արաքսիա Հովանիսյանի ու վերջինիս ընտանիքի համար կա մեկ նպատակ՝ փրկել մոր 55-ամյա Ֆլորա Հովանիսյանի կյանքը։ 19 թվականից իմացանք, որ մայրիկս հիվանդ է, պատահական։ Կողքը ցավում էր, ասեց՝ մյաց ստուգվեմ։ Ստուգվեցինք եւ դե պարզեցինք, որ կարմիր գալախտից եկող լարտի ցարիոզ է։ Բժիշկները մեզ խորհրդվեցին, որ փոխպատվաստումը մենակ կարող է մամայի կյանքը փրկել։ Ես պատրաստ եմ անգամ դոնոր կանգնելու։ Ուղղակի մեր գումարն է պետք, չի հերիքացնում։ Հարազատներն ու բարեկամները իրենց հերթին ոչինչ չեն խնայել Ֆլորայի առողջությունը վերականգնելու համար, սակայն անկախ վերջիններից գործադրած բոլոր ջանքերի հիվանդություն նոր օրի ավելի է բարթանում։ Մենք ուղղակի երազում ենք, որ մաման լավանա, վերջապես պապան ու ախպերս վերադառնան մեր տուն, երջանիկ ընտանիք լինենք։ Ֆլորա Հովանիսյանի հիվանդության, նրա հարազատների պայքարի եւ ֆինանսական դժվարությունների մասին մենք կխոսենք երկրիթիվ 1 թոք շոուի տաղավարում։ Փրկությունը կողքս է, կիսաբաց լուսամուտներից ներս։ Տիկին Ֆլորայի հիվանդությունը ընտանիքին բաժանեց մի պատճառով, որպեսզի վերջապես նրանք առողջ վերամիավորվեն։ Բոլորը փնտրուկների մեջ են, փորձում են գտնել գումար փրկելու համար նրան։ Այդ մասին մեզ եկել է պատմելու Տիկին Ֆլորայի դուստրը Արաքսիա Հովանիսյանը։ Բարի երեկո Արաքսիա, որոնք էին առաջին նախանշանները, որոնքի հայտ եկան եւ երբ էր դա։ Մաման աշխատում էր կիսաֆաբրիկատներում, այնտեղից իր երեսները կարմրում էր։ Մենք դիմեցինք համապատասխան մարմինների, ու Գարեգինյանին դիմեցինք մեր մոտ Գյումրիում։ Ասացին, որ ալերգիա է։ Եկեք մի բան հասկանամ, նա որպես ինչ մասնագետ է, այսինքն այդ կիսաֆաբրիկատների գործանում եւ որը թողուն սարկում պատրաստում էր։ Ինչի հետ գործում էր, ուզում եմ հասկանալ։ Մսի հետ գործում էր։ Համե սառնարաններում էր։ Ահա։ Ինքը մտնում սառնարաններ, դասավորում էր, ապրանքներ էր տալիս։ Դուք դա ասում եք, որովհետև ենթադրում եք, որ խնդիրները սկսվել են հենց այդ գործանի աշխատանքի պատճառով։ Ալյուրից կարող է լինի։ Ալյուրի փոշին, որ տնում է, կարող է ալերգիա, դրանից է ալերգիան։ Դրա համար մենք դիմեցինք ալերգիայի համար Գարեգինյանին մեր մոտ, ասեց, որ հա, ալերգիա է։ Ձեր մոտ Գյումրիում նկատի ունեք։ Այնտեղ բուժումներ անցավ մի կուրս, բայց չանցավ, ավելի խորացավ։ Հետո մենք 2019 թվականին մամաս Քերենկաս հետ մոտեցավ այստեղ Երևանում Նորմետ, այնտեղ անալիզներ հանձնեցինք, ցավեր ուներ կողքը։ Ասացինք, թող մի հատ բանանի, ստուգվի, տեսնենք ինչից է։ Ստուգվեց, այնտեղից պարզվեց, որ լարտի ցերիոզ է։ Մենք համապատասխան Վիոլետա Ալբերտովնային դիմեցինք, գդանք մասնագետ, ինքը հաստատեց, որ հա, լարտի ցերիոզ է։ Հետո նա ասաց, որ մի հատ էլ ուզում են, որ սիր դնային, նոր մարաշ ուղարկեց, որ տեսնենք հեղուկ կա թե չէ։ Այնտեղից ասացին, որ այո, կարմիր գալախտից է եկել, լարտի ցերիոզը։ Ո՞վ է ձեզ ասել դա։
նոր կմարաշում, ասեցին, որ սրդի մասնագետ է, որ նայել էր, ասեց, որ կարմիր կալյախտից է գել է արտիցերիոզը։ Բժշկուհի Մանուկյան, առնվազն ես այս հարթակից չեմ ուզում ոչ մի դիզինֆորմացիա լինի, եթե կարելի է նախ հասկանանք ինչ է այդ կարմիր գայլախտը։ Ուրեմն, ի սկզբանե, երբ որ եղել է ցանավորում, բուժել են որպես ալերգիա։ Կարմիր գայլախտը դա աուտոիմուն հիվանդությունների շարքին է։ Ես, որպիսի այդ բարակապակցությունը ճիշտ բացեմ, ասեմ, որ այդ հիվանդությունները այնպիսի մի հիվանդություններ են, որոնք օրգանիզմը իմուն համակարգի դեմ, իմուն համակարգը մեր օրգանիզմի դեմ դառնում է թշնամի, դառնում է կիլեր, այսինքն սկսում է… Կա պատճառ, ինչից է սկսում դա… Պատճառը հետևանքային կապ չկա, ինչից է սկսվում… 21-րդ դարում մենք չունենք, այո, բացահայտված էտիոլոգիական պատճառ։ Այսինքն սառնարանը, ալյուրը, միսը, բացարձակ, որ է կապ չի կարողանա։ Օրգանիզմը հանկարծ ռեստարտա լինում և սկսում է չճանաչել իր սեփական շարակցական հյուսվածքը և արտադրում է հակամարմիններ շարակցական հյուսվածքի համար։ Ասեմ, իդեպ երևի հետաքրքիր կլինի, որ ինչ ենք ասում գայլախտ, որովհետև դեմքի վրա, հա, քթից դեպի այտեր կարմիր թիթեռնիկի նման այսպես նկար է ձևավորվում, առաջինը դա է միշտ աչքի ընկնում, և ամենա այսպես ոչ մասնագետ ռևմատոլոգ բժիշկը կարող է դա տեսնել և գնահատել որպես կարմիր գայլախտ։ Մինչև լյարդի ցերոզին անցնելը ես կուզեմ լսել ձեր քերակնոջը, ով մայրիկի հետ եղել է Երևանյան բուժկենտրոններում հարցին լուծում գտնելու նպատակով, երբ նրանք եղել են մայրաքաղաքում։ Գոհարիկ Սարգսյանին ենք լսում հիմա։ Խնդիրն առաջացել է դե շատ վաղուց, իհարկե ինքը չդենալով հանդերս չի դիմել բժիշկներին, այդ ամեն ինչը պարզվեց 19 թվականին, այդ 19 թվականից ինքը բուժումների մեջ է, որի արդյունքն էլ այդքան էլ հաջող չէ, այսինքն հաջող չէ նկատառումով, որ վիրահատությունը անպայման պարտադիր է։ Լյարդի ցերոզ իր մոտ սկսվել է կարմիր գայլախտից, որի մասին մենք տեղյակ չէինք, մինչև բոլոր անալիզներն ու ընթացիկ բուժումներից պարզվեց, որ ինչից է հիմքը։ Վիճակը անուր ընտանիքի ծանր է, որովհետև ամուսինն ու որդին տարին 12 ամիս կարելի ասել հարդ երկրում աշխատում են, որ հասցնեն բուժման հոգսերը հոգալ, որը շատ թանկ հաճույք է նմանատիպ ֆինանսի ունեցող մարդկանց համար։ Նույնիսկ այնտեղ աշխատելն է դժվար, որտեղ Ռուսաստանի պայմաններում պատերազմական վիճակ, ամեն ինչ այդ հոգսը ընկել է հիմի անորեքսիայի վրա, համարյա թե մի տարի, որ աշխատանքից դուրս եկել, որովհետև ֆլորայի վիճակն այնքան ծանր է, որ ինքը չի կարող նույնիսկ ինքնուրույն արդեն իր հոգսերը հոգալ, տատիկ պապիկն էլ մեծահասակ։ Պապը նորից առողջական վատ վիճակում է, ուղղակի արդեն պապին, որ տարիքը լրաց մարդ է, այսպես ասած ավելի շատ ֆլորայի վրա են կենտրոնացել իրենք։ Առաջ թե նաև պլուս ֆինանսապես Արաքսյան ամբողջ աշխատավարձը կտրամադրեց մոր բուժման հարցերին, մի էլ ֆիզիկապես, հոգեպես է տանջանք է աղջիկը, որը արդեն անտանելի իհարկե։ Ճիշտ հասկացա, հիվանդության պատճառով նախ աշխատանքը կորցրեց, որտեղ էլ վիճակի չէր աշխատելու ձեր մայրը, դա նշանակում է ֆինանսական վնաս է կրում ընտանիքը, դուք էլ աշխատանքից դուրս եք եկել նրան խնամելու նպատակով, և հայրն ու եղբայրն էլ Ռուսաստանի դաշնությունում են աշխատելու, որ դուք կարողանաք հոգալ ծախսերը։ Արդյոք բավականացնում է, տիկին Արաքսիա ջան, արդյոք կարողանում եք ձերը ձերին հասցնել։ Մի կերպ։ Իսկ դեղորայքը։ Մենք գնում ենք։ Գնում եք, ոչ մի պետական աջակցություն։ Ոչ մի։ Ձեր մայրը կարգ չունի։ Ունի, երրորդ կարգ են տվել։ Բժշկուհի Մանուկյան, իսկ երրորդ կարգին չի հասնում, գոնե որոշակի օրեն դեղորայք։ Դեղորայքային չէ, հետազոտություններն են արվում անվճար երրորդ կարգի, բայց ինչի երկրորդ չեն տալիս։ Չգիտեմ, ասում եմ։ Տեսեք, երկրորդ անգամ հնչեց նույն միտքը, ուզում եմ արդեն միջամտել, կարմիր գայլախտ, համակարգային կարմիր գայլախտ հիվանդությունը ոչ մի կապ չունի լյարդի ցիրոզի հետ։ Համակարգային կարմիր գայլախտ հիվանդությունը արտահայտվում է սիրտանոթային խնդիրներով, և երկրորդ թիրախորգանը դա երիկամն է, երիկամի ախտահարումով և երիկամային անբավարարությամբ։ Լյարդի ցիրոզը դա առանձին հիվանդություն է, և ես չեմ կարծում, որ բավականին լուրջ բժշկական կենտրոնում, ինչպիսին է Նոր Մարաշը, նման կապակցվածություն կտեսնեին ու ձեզ ասեին։ Միգուցե վարկածային ինչ-որ թույլ տվեք մասնակի համաձայնվել ձեր հետ, իհարկե
համաձայն եմ, բժշկական առումով իհարկե դա կարծում եմ վարակիչ հիվանդությունը, այլ հիվանդությունների դասվում ցերոզը, ինչ վերաբերում է նոր գումարաշին, ես այնտեղից բազմաթիվ նաև անձնական փորձ ունեմ ոչ այդքան կոմպետենտ մոտեցման խնդիրների, այնպես որ շատ հնարավոր է, որ բայց գիտեք, թույլ տվեք որպես ոչ բուժաշխատող մի միտք ասեմ, ինձ համար համենայն դեպս այս նմանատիպ ծրագրերը ինչով են կարևոր։ Մենք հիվանդությունների հետ կապված ունենք ոչ միայն մեր թերի գիտելիքները, այլ նաև կարծրատիպեր։ Օրինակ, որ ինձ մոտ կա այդ կարծրատիպը, որ լյարդի ցերոզով հիվանդանում են ալկոհոլը չարաշահող մարդիկ, չէ՞, այսինքն երբ որ լսում ենք լյարդի ցերոզ, մեզ թվում է համենայն դեպս ինձ, որ տվյալ մարդը եղել է հարբեցող, այսպես ասած։ Միջդեռ պրակտիկայում կինը, որ ես համոզված եմ, չի չարաշահել այդպես ալկոհոլը, առաջացել է լյարդի ցերոզ, Տիկին Մանոկյան, ինձ հետաքրքիր է, թե կուզ առաջնային այդ տարբերակներ, օրինակ, ինչից կարա առաջանա ու ինչպես դա կանխարգելել, որ չառաջանա։ Ուրեմն պատասխանեմ, շատ կարևոր հարց տվեցիք։ Ուրեմն ասում եմ 21-րդ դարի արդեն, հա, 2022 թվի ուղեցույցները։ Լյարդի ցիրոզը 90%-ով առաջանում է վիրուսային հեպատիտների արդյունքում, այսինքն լյարդի վիրուսային ախտահարումներով։ Որոնք ինչպես են դնում։ Հեպատիտ B-ն եւ հեպատիտ C-ն վարակիչ հիվանդություններ են, որոնք անցնում են արյան բուժարանում, արյան միջոցով, այո, վիրահատությունների, ատամնաբուժարանի, նրա համար մենք հորդորում ենք, ինչու՞ չէ նաև մատնահարդարման եւ այլ, եւ դրա համար մենք հորդորում ենք, որ շատ լավ ախտահանումը կատարվի, որովհետեւ ես դեպքեր գիտեմ, որ երիտասարդ աղջիկը ամուսնության օրը մատնահարդարություն գնացել է մատնահարդարի մոտ եւ խնդրեմ հենց այդ օրը վարակվել է հեպատիտ C-ն։ Այսինքն դա այդքան հեշտ վարակվող, այդքան հեշտ տարածվող է, կարծում եք չախտահանված գործիքները, եթե վարակված արյունը անցնում է, անցնում է մարդուն, հա, վնասված մաշկից անցնում է, կամ որևէ արյունը արյան հետ պետք է շփվի։ Հիմա այստեղ, եթե մեր իմուն համակարգը լինում է բարձր, մեր իմուն համակարգը կարողանում է դուրս քշել վիրուսին, հա, պայքար է։ Բայց ես կարծում եմ հիմա մեր այս ոչ ստրեսակայուն վիճակը, մեր բազմաթիվ տարած պանդեմիաները, էպիդեմիաներ, չենք ունենա այդպիսի բարձր վատ ապրելակերպը, քրոնիկ ստրեսներ, այդ ամենը կնպաստեմ, որ ես չեմ կարծում, որ Հայաստանը այստեղ ցաներ աշխատանքը ֆիզիկական, որը Տիկինը կատարել է, նաև իմունիտետի ընկնելու արդյունք կարող է հանգեցնել։ Այո, ես հիմա Կարմիր Գայլախտը, տեսեք, զար իրավիճակում մայրիկը ստրեսներ տարել է, ընտանիքը հայրիկի կողմից առհասարակ ինչպիսին էր։ Չէ, պատկերացրեք։ Չէ, ինքը Երջանիկ էր ապրում։ Այո, մենակ ապեր է, որ գնաց բանակ, այդ պարոն Ուրուջանյան, այստեղ վիրուսային հեպատիտները հերքված են։ Դրա համար այն մյուս 10%-ը, հա, լյարդի ցիրոզների, դա իդիոպաթիկ, այսինքն չհայտնաբերված նորից աուտոիմուն հիվանդությունների շարքին են։ Ձեր նշված, այսինքն Տիկին Ֆլորան մտնում է այդ 10%-ի մեջ։ Ինչպես Տիկին Ֆլորան, այո, մտնում է այդ 10%-ի մեջ, եւ այն նշված պարոն Նրիջանյանի լյարդի ալկոհոլային հիվանդությունը, ճարպային հիվանդությունը, դրանք կարող են ախտահարել լյարդը, բայց բերել վերջնական, այո, ժառանգական ֆակտորն էլ նշանակություն ունի։ Հիմա Տիկին Ֆլորայի մոտ այդ շատ փոքր տոկոսն է, որը որ շատ քիչ հավանական է հանդիպում, բայց իր մոտ ոչ վիրուսային է։ Իսկ միգուցե այլ ախտորոշում, ուղղակի քանի որ չեն, չգիտեն ինչ է, ինչպես որ Կարմիր Գայլախտը չեն կարողանում ախտորոշել, նույնն էլ լյարդի ինչ որ այլ հիվանդություն է, որը ցերոզ չի, հեպատիտ C-ն չի, բայց էլի լյարդն է ախտահարել, հնարավոր է այդպեսի տարբերակ։ Գայլախտը կարողացել են ախտորոշել, իրանք չեն դիմել, հասկանում եք, եթե իրանք դիմեին ճիշտ մասնագետի մոտ, ոչ թե ալերգիա բուժային, Գայլախտը շատ հեշտ է այսօր ախտարում, մենք շատ արտակարգ ռևմատոլոգիա ունենք եւ շատ հեշտ ախտորոշվում է եւ շատ լավ բուժվում է Կարմիր Գայլախտը։ Դադարից հետո մենք հնարավորություն կունենանք առաջին դեմքով լսելու նաեւ Տիկին Ֆլորային, ինչ է նա պատմում իր հիվանդության մասին եւ ինչի առաջ է այսօր կանգնած ընտանիքը պայքարում մինչեւ վերջ մորը կնոջը փրկելու համար։ Սեղմեք Join կոճակը, ծանոթացեք առաջարկված 4 փաթեթներին եւ ընտրեք ձեզ համար նախընտրելին, կամ պարզապես հայտնեք շնորհակալություն ալիքին սեղմելով Thanks կոճակը։ Մենք ունենք ձեր օգնության կարիքը։ Elevated Living Realty
մեր 15 տարվա փորձը կօգնի ձեզ բացել երազանքների տանդուրը։ Փորձառու մասնագետները կգտնեն տունը և կձևակերպեն լոնը շուկայում լավագույն պայմաններով։ Նոտարական բոլոր ծառայությունները ևս կատարվում են տեղում։ Elevated Living Realty, մեր մասնագետները կտրամադրեն նաև խորհրդատվություն թաքսերի ձևակերպման հարցում։ Թակելով մեր դուրը, դուք կբացեք ձեր երազանքների տանդուրը։ Elevated Living Realty. Beauty Fabric-ն արվեստանոց է, գեղեցկություն ստեղծելու արվեստանոց։ Միջազգային ճանաչում ունեցող Աշխեն Կոստանդյանն ու իր թիմը գիտեն ինչպես գեղեցկությունը վերածել արվեստի։ Beauty Fabric-ում առօրյան վերածում են գեղեցկության։ Դիմահարդարում ու վարձահարդարում, որին գնահատական կտան ոչ միայն ձեզ հանդիպողներն, այլև ոլորտի ամենախիստ մասնագետները։ Beauty Fabric. Միացեք Հրաչ Մուրադյանին սոցցանցերում, հետևեք Հրաչ Մուրադյանի անձնական կյանքին և տեսեք եթերից դուրս իրական կադրեր, որոնք տեղի են ունենում կիսաբաց լուսամուտների նկարահանման հրապարակում, բացառիկ լուսանկարներ և տեսանյութեր, Հրաչ Մուրադյանը Instagram-ում, Հրաչ Մուրադյանը Facebook-ում, Հրաչ Մուրադյանը TikTok-ում, գրեք, քննարկեք, խոսեք ու առաջինը տեսեք այն, ինչը Հրաչ Մուրադյանն է պատմում իր մասին, Հրաչ Մուրադյանի կյանքը կիսաբաց բաց լուսամուտներից ներս ու դուրս։ Փրկությունը կողքն է, տիկին Ֆլորայի փրկությունը նրա աղջիկն է, ով պատրաստ է տալ իր լարդից մի մասը մորը փրկելու համար, բայց ընտանիքը չունի ֆինանսական միջոցներ վիրահատությունը կազմակերպելու համար։ Սա կիսաբաց լուսամուտներն է, մենք այսօր խոսում ենք այդ մասին։ Եթե ցանկություն ունեք տիկին Ֆլորային օգնելու, ապա առցանց դրամական միջոցներ կարող եք ուղարկել մեր պաշտոնական կայքի միջոցով։ Դրանք լինելու են անվանական և դրանց տնորինումը լինելու է միմիայն ընտանիքի կողմից։ Կարող եք այցելել մեր պաշտոնական կայք կիսաբաց լուսամուտներ.com հասցեով կամ օգնություն կարող եք առաջարկել նաև զանգահարելով խմբագրություն +374 93 49 33 17 հեռախոսը համարով, մենք հասանելի ենք այս համարով նաև Viber ու WhatsApp հավելվածներում։ Քանի որ այն բուժ կենտրոնում, որտեղ որ տիկին Ֆլորան է, թույլ չտվեցին նկարահանումներ անցկացնել, մենք հնարավորություն ունեցանք տիկին Ֆլորայի հետ հեռախոսազրույց ունենալու։ Ահա թե ինչ է նա պատմել մեզ։ Շնորհակալությունս Թախոմի Թալուն է, ուրեմն, նաև ինպես իշկի երկրիտ իմանա։ Երևան եկան, ասեցին, որ սերյոզ է մոզը դարձեն, հեղուկ էր, հավաք է։ Եկան կանալիզների ժամանակ, սրդիս համար որ ուղարգեցին, ընդեղ ասեցին, որ կարմիշ կայդաղթ կնկատենք, միադրում կնակ ստուգվեի, ռեմատոլոգի մոտ ստեղ, կինոսյան գիմոց, ծանալիզներ պան հաստատվավ, կարմիշ կայդաղթի սերյոզս։ Չէ, ամեք նրա կողմից բուժումներ նշանակեցին, սկզբից լավ էր, օգուտ էր տալիս, Արմենիկում ստացա երկու կուրս, բաբաս որ մահացավ, այդ հուզմունքից էր ինչից էր, ստրեսից, նորից մոտս իշխոր սկզբից սկսվեր էլի, են ճարվանից արդեն ծանր վիճակ է մոտս, ճիշտ են վախտել է իր ծանր, բայց թութու ոդիկան է ծերին լավ, այդ որ կաբաս մահացավ, նորից սպես իսկական ինվալիդ եմ եղել, երեխենք տանի բերել, հագցնե շորերս հանե, ոտքերս թավում է ավոր ուրել է, սեք կային չենեմ, կուզեմ են նիմ օգնեմ, այդ չեմ կարող, հիվիճակից եմ։ Բժիշկ Մանուկյան, երևի թե մեր բազմաթիվ քննարկումների արդյունքում ստրեսի և հիվանդությունների կապի էլ ավելից հայտուն օրինակ չէր կարելի գտնել քննարկման համար, որովհետև տեսեք, մարդը միշտ է զգայուն ստրեսի, ծանր հարվածի, կորուստների ժամանակ և հենց այդ ժամանակ էլ, եթե օրգանիզմը թույլ է և անձի ինքնակառավարումն է թույլ, բնականաբար հիվանդությունը թշնամու նման կարող է գրոհել և քայքայել և ախտարել, որտեղ աուտոիմուն հիվանդությունները կարծես ինձ համար թարգմանաբար լինեն ինքնակայքայում։ Բժիշկ Մանուկյանը կիլեր բառը օգտագործեց, շատ դիպուկ էր, և այստեղ հայրիկի կորուստը, այսինքն սեփական ծնողի կորուստը, և ճիշտ է, դուք ասեցիք, մայրիկը իր կյանքում երջանիկ է ապրել, բայց երևի թե մայրիկը մեր հարցերին ավելի դիպուկ կպատասխանի, և պարոն Մուրադյան, այստեղից երևի թե հնչեցնենք, որ հատկապես Գյումրի, մեր Գյումրու մասնաճյուղը հանձնկառնի և իր հոգեբանական աջակցությունը թեկուս
online տարբերակով, առցանց տարբերակով օգտակար կլինի Տիկին Ֆլորային։ Մեր ստեղծագործական թիմը այսօր հնարավորություն ունի համեմատության կարգով ձեզ ներկայացնելու Տիկին Ֆլորան մինչև հիվանդությունը և հիվանդությունից հետո, նայեք էկրանին, թե ինչպես է տեղի ունեցել այդ փոփոխությունը։ Ձախից նկարի Տիկին Ֆլորանը երիտասարդ, կազմվածքով, առույգ ինչպես տեսնում եք, և կին, որը կարծես հղի է, հյուծված ամբողջովին տեսնում ենք, այսինքն խնդիրը նաև այդ հեղուկ է, հա, հավաքված փորի մեջ, որ հիմա տեսնում ենք, սա արդեն այսօրվա կադրեր են, այս տեսանյունում ինքնուրույն փորձում է վեր կենալ։ Իսկ տարբերությունը ինչքան ժամանակում եղավ, այս հենց մեծ առելի տարբերություն, մեկ տարվա մեջ եղավ, ինչ ժամանակատարվում։ Լյարդը ամենալուր օրգանն է, լյարդի ցիրոզը որպեսի զարգանա, մեզ պետք է մինիմում 20 տարի։ Եվ տեսեք, բայց մենք հայտնաբերում ենք իրան կամ դիմում ենք, որտեղ ոչ ցավ ունի, ոչ գանգատ, ոչ մի բան, մենք հայտնաբերում, մենք սկսում ենք մտածել բժիշկի գնալու, այն ժամանակ, երբ որ որովայնում ջուրկը արդեն լցված, փորը մեծացավ, իսկ այ դա արդեն տերմինալ ստադիան է։ Հասկացաք, մենք այնս առաջի ստադիաներում, որով հետև մենք հայերս և չգիտեմ մի գուսալ երկրներ չունենք, մշակույթ մշտական բժիշկի մոտ գնալ պրով զննումների։ Մշակույթը ֆինանսական հնարավորություններից է գալիս, Տիկին Մանուկյան, մենք անընդհատ դրանից խոսում ենք, դուք ինքներդ եք հասկանում հիվանդին ամենօր տեսնելով, որ յուրաքանչյուր մարդու համար, իհարկե ամբողջ աշխարհում է դա այդպես, բայց մենք չունենք հնարավորություն, շատերը չունեն իրենց թույլ տալու այդ 6 ամիսը մեկ ստուգման աշխատանքներն ուղղակի ու ինչու՞ չէ։ Պոլիկլինիկաները անվճար սպասարկում են, պարոն Մուրադյան։ Հեպատիտի համար անվճար, հեպատիտի մասին։ Եվ երևի թե դուք չեք լսել առաջնային ուղղակի տկար վիճակի մասին։ Չէ, հեպատիտի մասին։ Դուք պոլիկլինիկայում եք ձեր հարցերի առողջական խնդիրների լուծումը գտնում։ Նախ սկզբնական, այո, իհարկե, 6 ամիսը մեկ ստուգվելով, բացի դա ես եթե անալիզներից եք խոսում, 1000 տեսակ վիրուս կա։ Ես ընդհանրապես ուզում եմ մի համեմատություն անել։ Եթե Գյումրի երեք երեխան էլ գրանցված ենք պոլիկլինիկայում եւ ժամ, եթե Գյումրիի հիվանդանոցում այդ հիվանդությունը ախտորոշել են որպես սովորական ալերգիա, դուք պատկերացրու՞մ եք Գյումրիի պոլիկլինիկայում ենթադրաբար դա ինչ կարող է։ Լավ, Խարոն, դիմեց են ոչ մի Գյումրի, ինչպես են Երևանում, խնդրում եմ լսեք, անգամ Երևանում կան ծառայություններ, Բժկուի Մանուկյանը թույլ չտա, որ ես սխալվեմ, որ ասում են, դա պետք է լինի վճարովի ծառայություն, դա դրա համար նկարելու համար դուք պետք է վճարեք X գումար։ Տիկին Սարգսյան, ուղղորդում են, ես վերջերս եմ առնչվել Տիկին Մանուկյան, Արյան անալիզը, մի ամբողջ այսպես մենյու կա, տարբեր անվանումներով, այո, ցանկի մեծ մասը ինձ օրինակ ծանոթ չի եւ այլն, ամեն տեսակ անալիզը, չգիտեմ, 3000-ից մինչեւ 20000 դրամ պոլիկլինիկայում, ոչ, չկանեմ առաջնային օղակը, լավ, առաջնային օղակը այդ բոլոր հետազոտությունները անվճար կարող է ասածը, նայա, ես ուզում եմ ասել այս պահին, պարոն Մուրադյան, եթե ես արդեն երևի 10 տարի է մասնակցում եմ կիսաբաց լուսամուտների հաղորդումներին եւ ես ասեմ, որ հիմա առաջնային օղակ առաջընթաց է ապրել։ Եվ այո, պոլիկլինիկայում կարելի է գոնե նվազագույն զննում անցնել, եթե ձեր մայրը պոլիկլինիկայում 2000 թվին, 2005 թվականին մի հատ լյարդի պրոբա անվճար հանձներ, կտեսնենք, որ գնում ենք դեպի ծառայություն։ Այստեղ նստած մարդկանց մեկը, դուք ամենից հաճախ այս տաղավարում ասում եք հենց առաջնային օղակի բժիշկների վերլուծությունը իրենց պացիենտների վերաբերյալ։ Ես հիշում եմ ձեր բարկության աստիճանը ամեն անգամ այդ առաջնային օղակի հայտարարություններից հետո, բոլորը կրթվեցին, բոլորն արդեն գիտեն ինչպես սպասարկել, բայց բավականին առաջընթաց ունենք, հասկանում եք, ես ուզում եմ ասել, որ այո, եկեք շեշտենք դա, բայց չասենք, որ այդ հարցը լուծված է, մի հատ կարող ենք մենք այստեղ նստած մեր առաջարկել, այո, ներեգություն, մեր այստեղ հանդիսատեսին հաց կարելի անգամ երբ է պոլիկլինիկա հաճախել, մի հատ եկեք հարցնենք, այստեղ հաճախում լյարդը ստուգելու համար, խնդրում եմ, չէ, լյարդը ստուգելու համար չի, Տիկին Սարգսյան,
դու գնում ես պոլիկլինիկա պրոֆ զնման, իրանքը որոշեն։ Մենք պետք է մեր մեջ զարգացնենք այդ կուլտուրան։ Այդ մշակույթը, բա ես դա եմ ասում։ Մանուկյան, ախին, դու իդեալական իրավագիտակցություն, կրթություն ունեցող հիվանդ եք ուզում յուրաքանչյուրը լինի, որը գնա ես ունեմ մի ռոպե իրավագիտակցություն, կարծում եմ դա հասկացած վերա, բայց հարգելիներս, իրավագիտակցություն ունեմ ես, չէ՞, գոնե դա ունեմ։ Պոլիկլինիկաներում ես շատ չեմ հաճախել, բայց Տիկին Մանուկյան, տեսեք, դուք եք ասում, իրանք են որոշում։ Հիմա ես որ գնամ ասեմ, գիտեք, ես ուզում եմ այս սպեկտրի, չգիտեմ, 20 անալիզ անվճար կարող եմ ես դա ֆամ։ Դուք չեք կարող որոշել, տեսեք, գործընթացը։ Դեթե կոմիսարիատի բժիշկի նման ես գնում եմ, ինձ ասում են, հա, դենես տեսքդ լավ չի գնա, հասկանում եք։ Գործընթացը այսպես է, մարդը գնում է պոլիկլինիկա, առողջ, ոչ թե գանգատով, եւ դիմում ասում է, ես ուզում եմ ստուգվել ըստ տարիքային եւ հիվանդությունների հավանականության կան հետազոտությունների տեսեք արդեն կա մեկ ֆիլտր։ Ընկերներ, փաստը մնում է, փաստ նորից եմ ասում, դուք հիմա ընկել եք, չգիտեմ ինչի ետևից։ Գյումրիում հիվանդանոցում բժիշկը, որը պոլիկլինիկայի առաջնային օղակից մի քիչ ավելի գիտելիքներով բարձր պիտի լինի, ճիշտ է, եւ փորձառությամբ ախտորոշում է ալերգիա նմանատիպ հիվանդություն։ Եվ մենք ենթադրում ենք, որ պոլիկլինիկայում լյարդի ցերոզին արագ արձագանք էին տալու։ Դուք դրան հույս ունենում, որ մարդը ինքնուրույն պետք է գիտակցեր, որ մի հատ լյարդը պետք է ստուգեր։ Եկեք դուք ձեր հույսով ապրեք, մինչև ես մեր հաջորդ մասնակցին կլսեմ։ Դա ձեր հորեղբոր կինն է, նրա հետ էլ ենք զրույց ունեցել, եկեք տեսնենք, թե ինչ էր նա մեր ստեղծագործական թիմին պատմում։ Ես իրայդ մի քանի անգամ գնաց է Երևան եկել եմ, ամեն մեր բուժումը, ամեն մեր էստար կալը, ամեն մեր կատիլայինը, մեր հինգ որ պարգելու համար այդ մարդիկ անձամբ, ես իմ աշկովս տեսել եմ, 500-ից 600 000 10 միլիոնից ավել ես իմ աչքովս տեսել եմ, այդ կարտավել են, ադի կարանճա է ունեցել մեր եկամսվա իրան որոշ ավելու տան, իրա տղե ները խատղա աշխատը ճամպել է իրա մորը 5 տարի բաները։ Համի էլ հիվիճակի չեն, ծասեմ խանվել են բանկերի տակը գճանկան, հնարավոր չէ, խոսալ նույնիս չի կրնա հետ մեր։ 5 միլիոն պետությունն է տվել, ես եղել եմ աղջկա հետ ամեն տեղ գնացել եմ, բանկերին դիմել ենք, եթե հասցնեն հրգին դիկարգ դրածի։ Եկեք անդրադառնանք այդ գումարներին, հա, դուք անընդհատ հուզվում եք, ես ձեզ նայում եմ, ինքս եմ հուզվում արդեն ձեր հուզվելուց անկեղծ։ Ինչ 5 միլիոնի մասին է խոսքը, ինչքան եք արդեն ծախսել մոտավորապես, ներեղություն, որ ձեր գրպանն եմ մտնում։ Երևի 17 միլիոնից ավել։ 17-ել հիմա է պետք։ 5 միլիոնը մեզ պետությունն է տրամադրում, առողջապահության նախարարությունը դիմել եմ, ասել են, որ տալիս են, դաժնամակ եկա, որ իրանք տալիս են 5 միլիոն, ամեն փոխպատվաստման հիվանդին տալիս են 5 միլիոն։ Մենք 5 միլիոնը մեր տունն ենք վարկի տակ տնում, այդքանն էլ, 5 միլիոն էլ ունենք։ Եվ մնում է 7 միլիոնը, որը պակասում է չհաշված անալիզներին։ Չհաշված անալիզները։ Անալիզների համար մի 2 միլիոն երևի տեք գնա։ Արդյունք են խոստանում այդ 17 միլիոնից հետո։ 100% անոց կլինի, չէ՞։ 100% անոց բուժում։ Եվ եկեք չմոռանանք այն մասին, որ փրկությունը կողքն է մեր վերտառությունը, բարի ուղիղ իմաստով է, գտնվել է դոնորը։ Պապաս, ախպերս, ես, մենք անալիզ հանձնեցինք դոնորի։ Պապայն ու ապերինը չամնգավ, մենակ իմ ես համնգավ։ Եվ ինչ է իրենից, լյարդը մեկն է, ինչ է, մի կտոր են վերցնում լյարդից, ինչպես է դա կտերինը։ Մասնակի փոխպատվաստում է արվում, մասնակի փոխպատվաստում, նու մոտավորապես ասեմ, եսպես պատկերացրեք, մի երիկ ամը երկուսը վնասված են, եթե մեկը փոխպատվաստենք, հենց այդ մեկ առողջով փոխպատվաստվածով կապրի։ Նույնն էլ լյարդի մասնակի փոխպատվաստում են անում, երկուսն էլ կես-կես լյարդով ապրում են։ Հետաքրքիր է, որ մեկ օրգան լյարդը կես ախտահարված, դա մեկ օրգան է, չէ՞։ Հետաքրքիր է, որ եթե կեսը առողջալինում, իսկ այդ մյուս վատ կեսը հիվանդ չի ախտահարում այս ժամանակի ընթացքում առողջ։ Ոչ, բայց այստեղ մեկ այլ խնդիր կա, որ եթե մենք ունենք լյարդի աուտոիմուն ցիրոզ, հա՞, այսինքն աուտոիմուն հիվանդությունը չվերացավ, հա, օրգանիզմում համընդհանուր, արդեն կսկսի փչացնել արդեն առողջ։ Այս վարկածն էլ կա, դրա համար չգիտեմ։ Ես եւս մեկ մարդու եմ ուզում լսել, Քրիստինե Աբրահամյանն է, ձեր հորեղբոր աղջիկն է,
ով մեզ հետ զրուցեց նաև, որ այդ ընթացքում ամբողջ դուք որոշակի խնդիրներ եք ունեցել բուժանձնակազմների տարբեր եւ բժիշկների հետ։ Քմծի ծաղեք տալիս եւ թե հիշելով թե ինչ է տեղի ունեցել։ Լսենք ինչ էր պատմում։ Բժիշկուին այս վերջի անգամ կակրած իմ հայրս էր ուղեկցել, այնպես հեշտ կխոսան, չի կարելի, ու դու կտեսնիք ինչքան գումար կվճարեն, բացի դրանից դեղերը առանձնահատուկ է վճարում, առանձին է։ Ու դու բժիշկուին կկայնիք, թե մորը պետք է հոսպիտալացնենք այսօր այս վիճակին, նորից հետ մի տարի Գյումրի։ Այս երեխեն կսե ես հիմի այդ 5-600 հազար դրամը չունի մոր վճարեմ, դու բար գցնես հոսպիտալացնես կոյկի գումարը։ Եթե ինչ-որ բանով իրանք առաջ ընտած չկա, ինչեղ թե գումարը քո մորձը կյանքից թանգ է, այդ ասելու բան է բժիշկու։ Անձամբ իմ հայրս է եղենդը, այդ երեխեն ստիված իր մորը նորից նույն վիճակին հետ է բերել Գյումրի, որովհետև գումար չունեի նոր հոսպիտալացնեի։ Մարդուն այդ վիճակին հետ չեն ուղարկի Գյումրի տուն, գումարի պրոբլեմը արագ լուծեք, ու դրանից ինչ-որ մեկ կուրսում ինչ-որ պարացենտեզ է պետք, ես այդ բժշկական բառերը չեմ հասկանում, ինչ է։ Որքան է էժան մարդու կյանքը այն մարդու համար, ում ձեռքերում է փրկությունը, ով պետք է փրկի, որքան է նաև էժանացնում եւ այստեղ մի մշակույթի բացակայություն էլ կա, հենց հիվանդապահի հոգեկան առողջությունը, որովհետեւ երբ պարոն Մուրադյանը բարձրացան, որ դուք անթադ հուզվում եք, ամենաուժեղը հենց դուք պետք է լինեք, որովհետեւ այս իրավիճակի մեջ, երբ հիվանդին տալիս են ձեռքը, երբ չեն պատկերացնում, որ ամեն մի բառը կարող է հոգումը այնպեսի վերք առաջացնի, որ մի քանի օր էլ պետք է ուշքի գաս, չգիտեմ ինչ առաջարկեմ ձեզ, որ ավելի ուժեղ լինեք, միայն կարող եմ ասել, որ գոնե այսօրվանից դուք մեզ ունեք ձեր կողքը։ Միևնույն ժամանակ, տեսեք, ես մտածում եմ նաև բժիշկների կողմից, չէ՞, կարող է, տես, երբ որ էմոցիոնալ են մարդիկ, դուք նրանց ասում եք հիվանդատեր, խնամողները, չէ՞, կարող են գուցե արտահայտություններ իրենց թույլ տալ, որոնք պատշաճ չեն, էմոցիոնալ լինեն, չլինեն կորեկտ, բայց չէ որ բժշկի եւ հիվանդի կամ հիվանդին ուղեկցողի տարբերությունը հենց այդտեղ է, նախ գիտելիքը, փորձը եւ շատ լուրջ տարբերություն դրվի բժշկի եւ բիզնեսմենի միջեւ, այսինքն եթե բժիշկը մտածում է որպես բիզնեսմեն, այդտեղ շատ դժում է եւ առողջական ոլորտը եւ անհատը եւ հասարակությունը ընդհանրապես, որտեղ ցավոք սրտի վերջին շրջանում ոչ միայն բժշկության մեջ մնացած բոլոր մասնագիտություններում, հա, դեպի ֆինանսատնտեսական բան ա գնում, հա։ Բայց բոլորը հո այդպես չեն, պարոն Մեհրաբյան, մենք հիմա դերևից պարտադրվում ենք առողջապահության նախարարությունը պահանջում ա վերաբերվել որպես բիզնես։ Գիտեմ Հայաստանում, որ ոսկի ձեռքեր ունեն եւ հրաշքներ են գործում եւ շատ շատերն էլ կան առանց մի կոպեկի անվճար, հո այդպես չի բոլորը դրեն։ Մի գծի վրա քննադատում են անձնական փորձը։ Ամիսներ առաջ պարոն Մուրադյան, եթե թույլ կտա, կկիսեմ, որպիսի փայլուն բժիշկների եւ անվճար աշխատող բժիշկների օրինակը։ Եկեք նախ ասենք շնորհակալություն բոլոր փայլուն բժիշկներին, հիմա անդրադառնանք խամրածներին։ Այստեղ է նաև բժիշկ Մանուկյանը եւ թույլ չտա, որ ես որևէ բառ սխալ ասեմ։ Ինքս իբրև հիվանդապա պարոն Մերաբյանի հետ, որ տեսակ հուզական արձագանք է Նորք Մարաշ հիվանդանոցին, որտեւ հենց ինքն էր այնտեղ հայտնվել։ Եվ բնականաբար այդ լարված հուզական վիճակում, երբ որ քեզ թվում է, որ սրտի հիմա կանգ կգրանցվի, որտեւ մարդը սրտի նոպայով է տեղափոխվի, որտեւ գանգատը հենց այդտեղից է, մինչև բժիշկ Մանուկյանի գալը ինձ տարբեր թղթեր են տալիս, ես ստորագրում եմ, ամեն գումարների համաձայնվում եմ, մինչև հասնում է բժիշկ Մանուկյանը, գանգատը իր ձեռքով հետազոտում է եւ հասկանում է, որ մենք ուղղակի պետք է աղիքային ինչ որ մի հատ ինֆեկցիա հետազոտենք։ Սրտի հետ բացարձակ կապ չուներ, բայց հետազոտությունները արդեն արված էր։ Ես ստորագրել եի ամեն ինչ, վճարել եմ ամեն ինչ, շնորհակալ եմ բոլոր փայլուն բժիշկներին։ Հիմա տեսեք, դուք ամենակարևոր օրինակը բերեցիք, որովհետեւ դուք հիմնականում թիրախավորվում եք որպես լավ ապրող, տակ տեղից խոսող մարդիկ, որոնք երբևէ հայկական իրականության հետ չեն առերեսվում եւ իրենց մաշկի վրա դա չեն զգում, լինելով հայտնի իրենց ոլորտում հաջողակ եւ ոչ միայն իրենց ոլորտում։ Տեսեք, սիրելի հեռուստադիտող, դա բոլորին է վերաբերում, կապ չունի ցավոք սրտի, ով ես դու եւ ինչ տեսակ առողջական խնդիրներ ունես, բայց եկեք այսօր քիչ անց վերադառնանք տիկին Ֆլորային եւ հասկանանք փրկության ճանապարհը որն է, որի համար նրա աղջիկն այսօր մեր տաղավարում է։
սեղմեք join կոճակը, ծանոթացեք առաջարկված 4 փաթեթներին եւ ընտրեք ձեզ համար նախընտրելին կամ պարզապես հայտնեք շնորհակալություն ալիքին սեղմելով thanks կոճակը։ Մենք ունենք ձեր օգնության կարիքը։ Elevated Living Realty անշարժ գույք գնելը այսու հետ հնարավոր է դարձնել հաճելի թակելով ընդամենը 1 դուր։ 15 տարվա աշխատանքային փորձ ունեցող մասնագետները կօգնեն գտնելու անշարժ գույքն ու ձևակերպելու վարկը։ Ի դեպ նոտարական ծառայությունները եւս կատարվում են տեղում։ Թակելով մեր դուրը դուք կբացեք երազանքի ձեր տան դուրը Elevated Living Realty։ Գեղեցկությունը պետք է շեշտել մեյքափի լավագույն մասնագետների օգնությամբ Beauty Fabric-ի բարձրակարգ մասնագետները թե Լոս Անջելեսում եւ թե Երևանում գիտեն ինչպես գեղեցկությունը վերածել արվեստի։ Իմ խոսքի այս հատվածում ես կարող եի թվարկել Beauty Fabric-ի բոլոր առավելությունները, բայց ես դա չեմ անի։ Այցելեք ու ինքներդ համոզվեք։ Իդեպ Beauty Fabric-ում անցնակացվում նաեւ մեյքափի դասընթացներ։ Beauty Fabric գեղեցկությունը սահմաններ ունի եւ այդ սահմաններ գծողը դու ես։ Ֆլորա Հովանիսյանը կյանքի իր փրկությունը գտավ կողքին։ Դուստրը պատրաստ է տալու իր լյարդի մի մասը, փոխպատվաստման մասին է խոսքը։ Ինչ է տեղի ունենում այս ընտանիքում, փորձում ենք հասկանալ միասին։ Իդեպ տիկին Ֆլորայի ամուսինը որդու հետ գտնում է Ռուսաստանի դաշնությունում, ինչպես արդեն հասցրեցինք մի անգամ նշել, որտեղ նրանք գումար են աշխատում մոր ֆինանսական առողջական խնդիրները հոգալու համար։ Նրա հետ մենք հեռախոսազրույց ենք ունեցել, տեսեք թե ինչ էր պատմում Հակոբը, Ֆլորայի տղան։ Համարի խնդիրը այն էր, որ 4-5 տարի իմացել ենք, որ այս խնդիր կա, լյարդի ցերոզ ունի, վիրամիան բուժումը վիրահատությունն է։ Մենք վիրահատության համար, որ հետաքրքրվեցինք, պետությունը ասա, որ 5 միլիոն դրամ իրանք փոխանցեն, 12 միլիոն դրամ էլ մենք մեր բուժերով պիտի վճարենք հիվանդանոցին, որ վիրահատություն անեն։ Բժիշկներն ով ասացին, դոներ է հարկավոր։ Ես էլ հայրս է բոլոր անալիզները գնացինք տալու, նեցա որ մեր ոչ մեկինս չեղա, մենակ քույրիկինն է, այդ մեկը լավ է ավել, որ քույրիկը կարանում է դոներ։ Եթե հիմա տոնըս ճարելը շատ մեծ խնդիր է։ Կուրս էլ իրազնական կյանքը դրել է, նա 33 տարեկան աղջիկ է, գազ մամայի կողն է, կանե որ կարանա մամային օգնել, մաման հիմա այն վատ վիճակում է, որ ինքերան չի կարանա Հուսեյնա գնա քուրիկն է կարող օգնելով տանի։ Ես եղել եմ, որ տարիներով չեմ եկել Հայաստան, որ աշխատեմ, մի քիչ 2 ռուբլի վաստակեմ մարիգի դեղերը, կարանամ առնեմ։ Բժշկական կենտրոնի ծախսերը շատ ահավոր ծախսեր են։ Սրանից մի ամիս առաջ միայն 10 օրվա համար մեծ գումարներ ենք ծախսել։ Մոտ 650,000 հիվանդանոցի ծախսն ահել է այնտեղ, դեղորակներ են կարը 1 միլիոն դրամ, 10 օրվա ընթացքում մենք 1 միլիոն դրամ մենակ դեղերի եւ հիվանդանոցի փողին ենք տվել։ Ահա որ վարկեր ենք վերցնում, տոկոսները փակում ենք, միջով մեծ քանակությամբ վարկեր ունենք փակելու բանկերին։ Մոտ երևի մեջ 4-5 միլիոն դրամ էլ վարկ ունենք։ Դրսում աշխատում ենք, միայն կարում ենք դեղերի փողերը հասցնել։ Միայն երանգս են դեր, որ մայրիկի առողջությունը ինձ համար միակ երազանքս է։ Եկեք փորձենք հասկանալ Հակոբի երազանքի հետևից գնալով ինչ է պետք անել եւ ով է ձեզ այդ խորուրդը եւ ճանապարհը, ճանապարհային քարտեզը խորուրդ տվել։ Վիրահատության։ Այո։ Բժիշկները։ Ովքեր կոնկրետ ինչ են ձեզ ասել։ Պետք է արվի մասնակի փոխպատվաստում։ Այո։ Դա անխուսափելի է։ Եվ դա արժի 17 միլիոն դրամ, որից գտել եք ընդամենը 10 միլիոնը։ Բժշկուհի Մանուկյան, ինչ ունեք ասելու այս առումով։ Տեսեք, առաջինը ես մի փոքր հետ գնամ, ուրեմն դուք ունեք երրորդ կարգ եւ եթե դուք պարկում եք հիվանդանոց պետ պատվերով, ձեր հետազոտությունները անվճար է, 500,000 վճարել հիվանդանոցին, ինչպես ասեց, հաս հիվանդասենյակի համար կամ չգիտեմ, պետք է հետազոտությունների համար մի քանի անգամ լսեցիք, որ եղբոր, եթե երրորդ կարգ ունի, չպտի։ Դա մեկ։ Հավանաբար այն հիվանդանոցում, որը դուք ընտրել եք եւ բուժվում եք, ինքը մասնավոր է, դա մեկ։ Երկրորդը այդ պահին հավանաբար պետ պատվեր չի ունեցել։ Հավանաբար եմ ասում, ես չգիտեմ մանրամասնությունները։ Պետ պատվերից մենք կանտամենը 2 անգամ ենք երևի, 3 անգամ ենք օգտվել։ Որքանն է եղել ընդհանուր գումարի պետ պատվերի չափը, գիտեք։ Որ բոլոր հետազոտությունները անվճար են, անվճար չեն, ճիշտ ասած։ Պետ պատվերի սահմաններում երրորդ կարգի հաշմանդամության, դա մեկ։ Բայց դա մասնավոր հիվանդանոց է, դրա համար շատ հնարավոր է, որ մնացած ծախսերը շատ ավելի։ Իսկ ինչու է հիվանդանոցը ընտրել։ Որպես լավ մասնագետ։
Մասնագետի պատճառով է, բայց դուք հենց նոր այդ մասնագետին ասացիք, որ շատ կոպիտ է խոսում, շատ վատ է վերաբերվում։ Կոնկրետ մասնագետի մասին։ Այո, հենց այդ նույն մասնագետի մասին էր ձեր մորակույրներ խոսում, հա, ես օրակույրը, լավ, ներողություն։ Ձեզ ով է այդ մասնագետին խորուրդ տվել, գնացեք ինքը լավ մասնա, որտեղից է գտել այդ մասնագետին, որ ասում եք լավ մասնագետ է, գնացնենք մասնավոր հիվանդանոց։ Հիմա ինչ վերաբերվում է փոխպատվաստմանը, ես հաղորդմանը ավելի պատրաստված լինելու համար հաղորդումից առաջ խոսել եմ գլխավոր բժիշկի հետ, իմ կոլեգայի հետ, որպեսի տվյալները ավելի այսպես գրագետ հնչի, հենց առաջի միտքս նա էր, որ լյարդի ցիրոզը կապվում էր համակարգային կարմիր գայլախտի հետ, որի հետ ես ինքս համաձայն չէի և դա նորից հաստատեցի։ Տեսեք, իսկ նա կապում էր։ Ոչ, իհարկե, նա զարմացավ, որ տենց արտահայտություն ես արեցի, ասմա ձեր պրոֆեսիոնալիզմը չպտի թույլ տար ինձ տենց բան հարցնել, ճիշտ էր ասում։ Եվ տեսեք, այսպես է խնդիրը, մենք ունենք տերմինալ շրջան աստիճանի լյարդի ցիրոզ, երբ որ դեղորայքային բուժումը առանձնապես օգուտ չի տալի։ Դեղորայքային բուժումը կայանում է միզամուղներով ջուրը անընդհատ հանելու, որը ծակվեդրոյի պես նորից լցվելու է։ Լյարդին աշխատացնելու հնարավորությունը մնացել է 10-20%։ Դեղորայքային աշխատացնել լյարդին, վերականգնել լյարդին, մենք ունենք 10-20%։ Այդքան է օգնում, դրա համար հաճախ պարկում է, դուրս է գալի, պարկում է, դուրս է գալի, գնում է մի քանի, չգիտեմ, մի ամիս կամ ինչ կան, նորից հետ է գալիս։ Դա պիտանելիության ժամկետն է։ Հա, վերջացավ։ Այսինքն մենք անընդհատ, անընդհատ այն մնացած ոչ ցիրոզային մասը լյարդի, հա, փորձում ենք այդ դրա վրա աշխատել։ Ես ուզում եմ հասկանալ, ուր է տանում ձեր խոսակցությունը։ Իմ խոսակցությունը տանում է նրան, որ հավանաբար բժիշկը, որին հետ դուք խոսել եք, ասել եք, ինքը ես նույնը ասել է ձեզ, որ մենք շատ մեծ օգուտ չենք ստանալու դեղորայքից, դուք էլ հարցրել եք, բալավ ելք չկա, ինքն էլ պատասխանել է, այո, կա ելք, ելքը լյարդի փող պատվաստումն է, բայց տեսեք, եւ անմիջապես երեխաները գնացել են, որպիսի տեսնեն, թե ով կարող է, հա, լինել դոնորը, հանդիսանալ։ Եվ աղջիկը կարող է հանդիսանալ դոնոր, շատ լավ է պատրաստակամությունը, շատ ընտանիքը բոլորը ուզում են օգնել, բայց որպիսի հիվանդը գնա փող պատվաստման, մի մեծ թիմ պետք է համաձայնեցնի, որ փող պատվաստումը կարող է իրականացվել եւ լավ ելքով։ Պատկերացնում եք, հիվանդի բժիշկների փող պատվաստման, բժիշկների մի մեծ թիմ, որոնք աշխատում են աստղիկ բժշկական կենտրոնում, իրենք պետք է համաձայնեցնեն։ Բուժող բժիշկը ներկայացրել է դեպքը փող պատվաստման, բայց բժիշկների թիմը, կոնսիլիումը դեռ չի հաստատել շատ-շատ պատճառներով, դա ես ասում եմ այն հիվանդանոցում, որտեղ դուք հիմա բուժվում եք, գլխավոր բժիշկի խոսքերը, դեռ չի հաստատել փող պատվաստման վարկածը, որովհետև նա ունի դեռ շատ պատրաստվելու այդ միջոց, պատկերացնեք, դա ամենաբարթագույն վիրահատությունն է։ Հիվանդը ունի հաղթահարելու ճանապարհ մինչև փող պատվաստումը, ճիշտ հասկանում եմ։ Եվս գումարի հետ է այսինքն կապված, այսինքն առավել քան երբևէ այս դեպքում գումարը պետք է ամեն դեպքում։ Չէ, բայց նաև դոնորի անձը եւս ռիսկերա գրում եւ պետք է այդ ուղությամբ եւս հա բժշկական։ Դա որոշվել է, այդ արվել է, դա մինիմալ է, դոնորի հարցը լուծվել է, բայց ռեցիպիենտ ընդունող է լյարդը, ինքը ես պահին պատրաստ չի այդ վիրահատությանը, պատկերացնում եք, ինքը, այսինքն ես իմ խոսքերը հղված են, ինչ պետք է անեն, որ գումար պտի ծախսեն, պատրաստեն, չէ, չեն կարող պատրաստել, օրգանիզմը ի վիճակի չի ես պահին, բա ինչ պետք է անեն, չգիտենք ելքը դեռ, այսինքն հիմա խոսել փող պատվաստման մասին, մենք հիմա խոսում ենք, ոթ ենք կրակում, ուզում ենք փորձենք, այսինքն դա կարող է լինել մի փուլում, բայց արդյոք հասնեն այդ փուլին, այո, բայց ոչ հենց հիմա, դա մեծ հարցականի տակ է, դա մեծ հարցականի տակ է, հասկանում եք, եթե բժիշկը գնա փող պատվաստման եւ շատ ներողություն կորցնի հիվանդին վիրատության ընթացքում, ոչ մի բժիշկ դա չի գնա։ Այս դեպքում առողջապահության նախարարությունը ինչի հիման վրա 5 միլիոն դրամ հաստատել։ Առողջապահության նախարարությունը չէ, տեսեք, երբ որ մենք խոսում ենք փող պատվաստման մասին, հիվանդին տրվում է տեղեկություն, ինչպես է դա արվում, 5 միլիոնը պետությունն է վճարում, մնացածը դուք պետք է ասեց նամակ ենք ստացել, որ այո, հարցում են տվել փող պատվաստման հետ կապված, երևի կվճարի, եթե
Ունեք այդ նամակը, հաստատող նամակ ունեք։ Այո, հարցում են տվել, հաստատող նամակ են ստացել։ Բայց վիրահատող բժիշկը պետքա որոշի, թիմը պետքա որոշի, ինքը պետք է կարողանա վերցնել փոխպատվաստան։ Առայժմ իրանք բացապատրաստ չեն, որովհետև աուտոիմուն հիվանդությունը հիմա այս պահին գլուխ բարձրացրած է։ Հիմա տեսեք, ոնց է ստացվում, որ մենք այստեղ խոսում ենք, ձեզանից լսում ենք, Արաքսայի համար նոր ինֆորմացիա է, բայց պարզ է։ Բայց այդ ինֆորմացիան նա արդեն մի քանի տարի է մոր հետ կողքին ապրելով, նրա անմիջական խնամակալը լինելով, չի հասկացել, չի իմացել, չի մարսել։ Մի ամիս առաջ երևի չէ, հա, Սոնա Ռուբենովնան ներկայացրել է դեպքը փոխպատվաստման, չեն հաստատել փոխպատվաստման։ Բայց ակնհայտ է, բժիշկները հրաշագործ ռիսկերը կանիսան։ Առայժմ մերժել են, այս պահին փոխպատվաստման ենթակա չի։ Ձեզ ասել են նման բան։ Մեզ ասեցին, այս վերջի անգամ մենք որ գնացինք Աստղիկ։ Վերջի անգամը երբ էր։ Մի քանի օր առաջ գնացինք Աստղիկ, Սոնա Ռուբենովնան մեզ կանչեց, մենք գնացինք Աստղիկ, որ տեսնեն բժիշկները մեզ։ Տեսան, ասեցին, որ մի կուրս պետք է ինքը բուժվի, մի քիչ քաշ հավաքի, որովհետև քաշը չի համապատասխանում, շատ նիհար է։ Համը պետք է պարացենտեզ արվի։ Պարացենտեզը դա նշանակում է որովայնից ջուրը քաշը։ Պատկերացնում եք դա, դա լուրջ process է։ Հա։ Հիմա այդ քաշը հավաքի, եթե պարացենտեզը հաջող անցնի, հասկանում եք, այսինքն ինքը այս պրոցեսները, որ պիտի անցնեն, այդ ամենը վճարովի է բժիշկ Մանուկյան։ Հա, իհարկե։ Եթե իրա արդեն պայմանավորվել են ձեզ այդ վճարը։ Մենք պարացենտեզ արել ենք արդեն Աստղիկում։ Եվ ի՞նչ արժի դա։ Բայց մի քանի օրվա կադրեր է։ 60,000 դրամ տվել ենք բժիշկին, 15,000-ը սոնոգրաֆիային ենք տվել։ Ես ուզում եմ խնդրել ինձ միևս մեկ անգամ Տիկին Ֆլորայի կադրերը ցույց տալ, եւ մենք հիշենք ինչից են ընտանիքի անդամները փորձում փրկել պայքարելով Ֆլորայի առողջության համար։ Բժշկուհի Մանուկյան, ես ձեզ կխնդրեմ միանալ մեր անունից ընտանիքին, գուցե բժիշկներն ինչ որ կերպ ընդհանուր հայտարարի չեն կարողացել ընտանիքի անդամների հետ գալով բացատրելու իրավիճակը, ուղորթելու, ճանապարհ ցույց տալու, ես կխնդրեմ մեր անունից, մեր համագործակցության շրջանակներում, եթե դեմ չեք, անեք դա։ Մեծ սիրով ես էլ եմ ուզում օգնեմ Տիկին Ֆլորային, բայց պատկերացրեք, նույնիսկ եթե նայեք կախեք ցիկ նիարած ձեռքերին, ու չեն կարող էսպես գնալ, հասկանում եք ժողովուրդ, մենք աչքը սարկելու տեղը, ունքը սարկելու աչքը չի, երրորդ խումբ, հարգելիներս, երբ որ մեզ պետքա չեն կարող կարգը տրամադրելուց, Տիկին Մանուկյան, ես շատ լավ գիտեմ այդ չափորոշիչները մոտավորապես ինչ տեսք ունեն մարդիկ, երրորդ խմբի հաշմանդամությունը նշանակում է չափավոր, ոչ այնքան նշանակալից խանգարում կենսագործունեության։ Հիմա մենք այս մեծ փորով ներողություն եմ խնդրում, Արաքսիա ջան, բարակած ձեռքերով ակնհայտորեն անաշխատունակ կնոջը, երբ որ պետք է տալ երրորդ խումբ, որ քիչ թոշակ ստանա ու քիչ արտոնություն, լավ է, նորմալ է, երրորդը։ Երբ որ պետք է այլ բան անել, այդ ժամանակ դա երբ է եղել, երրորդ կարգ որ տվել են, երբ է եղել։ Հենց հիվանդությունը, որ հայտնաբերվել է։ Այսինքն ձեր մայրը այս վիճակում չէր, չէ՞։ Հիմա եթե վերափորձակնության անպայման, հարգելի հերոսադիտող, վերջում խոսքս իհարկե ձեզ եմ ուզում ուղել, բայց մինչ այդ ձեզ ուժեմ, մեծ ուժ եմ ցանկանում, որպեսզի կարողանաք պայքարել։ Ես ուրախ եմ, որ դուք գտել եք ընտանիքի մեջ այդ համերաշխությունը։ Միևնույն ժամանակ ձեզ խնդրում եմ լսել նաև այն բոլոր մասնագետներին, ովքեր փորձելու են իրենց ունակություններով մասնագիտական ձեր մայրիկին կյանք վերադարձնել։ Եվ հերուստադիտողին խնդրանքս վերջում մնում է մեկը. Եթե դուք հնարավորություն ունեք աջակցելու, ապա մեր պաշտոնական կայքի միջոցով կարող եք անմիջապես առցանց նվիրատվություն կատարել, եւ հիշեցնեմ, յուրաքանչյուր լուման տնորինելու է Տիկին Ֆլորայի ընտանիքը նրա առողջական խնդիրներին լուծում տալու համար, կամ ընթացքը կազմակերպելու։ Այսօրվա համար այսքան, առողջ ու երջանիկ եղեք, կհանդիպենք ցտեսություն։